Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նույնտա Պաննն եմ եւ այժմ սոցիոլոգ Վերուցաբան Կարեն Սարգսյանի հետ մենք ինչպես միշտ հանդիպել ենք ուրբաթ օրը եւ ամփոփելու ենք շաբաթը։ Ողջույն, պարոն Սարգսյան։ Ողջույն։ Ծանր շաբաթ էր, հետաքրքիր եւ հաջորդ շաբաթների, այսպես նախեր գանքը կարելի ասել, այս շաբաթով սկսվում է մյուս շաբաթների։ Եվ այսպես շատերի կարծիքով Ուկրաինայի հարվածը Կուրսկին ոչ միայն Կուրսկին էր հարվածը, կարելի էր ասել, այլ աշխարհի երկրորդ բանակը համարվող Ռուսաստանին քաղաքական եւ իմիջային հարված է հասցվել։ Ձեր գնահատական արդյոք համաձայն եք թե ոչ, անկախ նրանից, թե որքանով Ռուսաստանին կհաջողվի հետ բերել այդ գյուղերը, կհաջողվի թե չէ, այդ մասին էլ կխոսենք հիմա։ Դեռևս 22 թվականի մարտին պարզ դարձա, որ Ռուսաստանի բանակը աշխարհում չի երկրորդը, Ուկրաինայում է երկրորդը։ Հիմա պարզվում է, որ ինքը նաև Ռուսաստանում է երկրորդը ըստ գործողությունների։ Այնտեղ գյուղեր չեն, այնտեղ արդեն առնվազն երկու քաղաք է։ Կուրսկի մարզի երկու քաղաքներ, ընդ որում այս պահին արդեն գալիս էի, ու մոտավորապես ժամը 2-ի դրությամբ խոսքը գնում էր Կովչատովի մասին, որտեղ Կուրսկի ատոմակայանն է տեղակայված եւ դա միջուկային հետազոտությունների ամենակարևոր կենտրոններից մեկն է։ Մեծ հաշվով հարվածը վաղուց էր հասցված, հիմա ուղղակի Ուկրաինան փորձում է առավելագույնը շահել նրանից, որ Ռուսաստանի բանակը արոնակամ աղաց եւ ամբողջ պոտենցիալով հիմա գտնվում են Դոնեցկի մարզում։ Ռուսաստանի լավագույն զորամիավորումները Չասովյար, Պակրովսկ ուղղության վրա են կենտրոնացած եւ գործողություններ են վարում։ Վերջի 1-1.5 ամսվա ընթացքում ինչ-որ առաջ խաղացում են ունեցել գումարային մոտավորապես 16-17 կիլոմետրի չափով 1.5 ամսում։ Ուկրաինան ուղղակի ցույց տվեց, որ կարելի է 20 ժամում 20 կիլոմետր անցնել, ինչ շատ ավելի բան է, հա։ Այո, իհարկե սա վիրավորական է, եւ սա վիրավորական է ոչ միայն Ռուսաստանի ղեկավարության, այլ նաեւ Ռուսաստանի բանակի վերնախավի գլխավոր շտաբի օպերատիվ պլանավորման, հետախուզական հատուկ ծառայությունների եւ անձամբ ճարճային գաճաճ Վլադիմիր Պուտինի համար, որովհետեւ պատերազմի երրորդ տարին է եւ փաստացի դու ունես այնպիսի մի բանակ, այնպիսի մի պաշտպանական դիրքեր, որոնք հենց քո տարածքն են պաշտպանում, որոնք կարելի է, որոնց դեմը կարելի է կուտակում անել մոտ երևի 2-3 շաբաթվա կարգի, կուտակել առնվազն 2 բրիգադ, եւ այդ 2 բրիգադով ներխուժել, մտնել, անցնել։ Ես այդտեղ բանով պետք է կմտի ծաղով հիշեցնեմ բոլոր նրանց, ովքեր 21-ի մայիսին, այնուհետև 22-ին ջերմուկի դեպքերի ժամանակվան տենց Հայաստանին հատատային տալի եւ չարախնդում էին, այո։ Նույնիսկ մեր բանակի առաջնագծի դավաճանված տղեկի 10%-ի չափով չեն կռիվ տվել եկեք Ռուսաստաներ։ Ոչինչ չեն արել, ասենք տասնյակներով ընկել են, գերի են ընկել, հանձնվել, անգամ կամավոր հանձնվել, դե որովհետև իրականում այդ իրանք հանձնվում էին, ասենք ասեմ, մարտից, 22 թվականի մարտից իրանք հանձնվում էին գերի, նենց չի որ բան։ Ընդ որում շատ հետաքրքիր է, իրանք բանի կողքը Կարենովկայի ուղությամբ այդ բանով, երբ հարձակում ուկրաինացի կանցան, առաջնագծից 20 կիլոմետրի վրա այդ կամազների եւ ուրալների շարասյունը, որը որ հայմարսները ոչնչացրել են, ինքը ոնց որ ուկրաինական զորքերից եւ Ուկրաինայի սահմանից 20 կիլոմետրի վրա էր, մոտավորապես 1 գումարտակ ա եղել, 4-5 վաշտ տենց են գնահատում, գնահատականը 200 դու ինչքան էլ դրանցից վիրավոր, 300-ները ինչքան են, աստված գիտի, բայց այդտեղ հարց հենց դրանում է, որ մարդիկ, ովքեր պատասխանատու են Կուրսկի մարզի պաշտպանության համար, եւ խոսքը արդեն երրորդ
ու այսինքն 72 ժամի մեջ, 24 ժամը չի, առաջի մի քանի ժամը չի, որ պանիկա լինի, ասենք երրորդ սուտկան է ընթանում, երրորդ օր ու գիշերը գնում է պատերազմը, իրենք միևնույն է, շարունակում են շարասուններով տեղաշարժ, և ոչ միայն այդտեղ, այլ տեղերում էլ կա, որ շարասուններով են գալիս ընդառաջ, միևնույն ժամանակ կապի խնդիր կա, դա ակնհայտ է, բոլորն են նշում, բոլոր ձերվային կողմերը նշում են, որ կա կապի խնդիր, զորամիավորումները Կուրսկի մարզում տեղակայված իրար հետ կապը չեն կարողանում հաստատել, ՖՍԲ-ի բաները չեն կարողանում բանակի հետ խոսալ, բանակի շտաբը հեռու է, ընդ որում նենց հետաքրքիր տեղ են ուկրաինացի կտրե հարձակման համար, որը ինքը քարտեզի վրա գրեթե մինչև Կուրչատով իրենք կարող են գնալ փոքր ճանապարներով, ռոկադային ճանապարներ չկան և ռուսական հակահարձակման համար տեղ չկա, հակահարձակվելու համար իրենք պետք է գան անտառներով, ճահիճներով, ինչը ակնհայտորեն դժվարացնում է, սա բան չի, հետախուզական չի, չնայած արդեն պարզ է, հա, սա կոնկրետ բանակ է, սա կոնկրետ բրիգադներ են և տարբեր գնահատականներ կան, թե ինչ քանակի զրահատեխնիկա եկել, բացառությամբ տանկերի, որոնց մասին այդքան շատ չի ինֆորմացիան, բոլոր մնացած տվյալներով սա ուղղակի այսպես կոչված մոբիլ բրիգադներն են ուկրաինական բանակի, որոնք պատրաստված են նախահարձակման կամ հակահարձակման համար, պատրաստում էին վաղուց, հիմնականում արևմտյան տեխնիկայով զինված, և սրանց հակառակ, այդ ինչ եմ ասում, որ մի բրիգադը ջախջախեցին, մյուսը այդ հայտնի Պիտնաշկեն, որը որ ոնց որ աշխարազորային բրիգադի տեսքով, իրանք էլ էին տենց, էլի շարասյունով կանգնացային, բաներով, մարշրուտ կեքով, են ինչ մեկ երիտասարդականի մոտից, որ գծերով զեյթուն էին գնում երազները, այդ տենց իշոր երազներով շարած կանգնած բրիգադա եկել կռիվ տալու, գալիս են կռիվ տալու բրեդլիների, մարդերների ու ստրայկերների դեմ, այսինքն զրո շանս ունեն այդ մարդիկ, զրո, ասենք սենց թիշորտերով, բաներով, ինչ-որ կամուֆլաժ շալվարներով, ամեն մեկը տարբեր բացինկայով, ինչ-որ սենց մարդիկ։ Բասակյան, եթե առաջին ժամերի համար դա կարող կարելի էր հասկանալ անսպասելիության հանգամանքը հաշվի առնելով, այ 72 ժամից ավել ժամանակ է անցել, մենք ինչ ենք տեսնում։ Նախ առաջի ժամը, ես մի փոքր համար, առաջի ժամը դա օրինակ, չգիտեմ, 22 թվականի փետրվարի 24-ի առավոտյան 7-ն է։ Կուրսկի մասին է միայն խոսում։ Հա, Կուրսկի մասին, եթե Կուրսկի մասին եք խոսում, այնտեղ չէր կարա առաջի ժամ լինել, այդտեղից մշտապես դա Սումիի շրջանի ռուսական բանն է, կողմն է, ճակատն է, այդտեղ ճակատ է եղել, իրանք այդտեղից մտել են Ուկրաինա, այնուհետև ապրիլին հետ նահանջ է եղել, ապրիլին ջախջախվել էին իրանք, Կիևի տակ ջախջախվել էին և հետ էին նահանջ, այսինքն դա գործող ճակատ է եղել, դա հանգիստ տեղ չի եղել, որտեղ երբեք մարտական գործողություններ չեն եղել։ Բայց նորակոչիկներ են, չէ՞, հենց նորակոչիկների, նորակոչիկների հարցն է հետաքրքիր, որովհետև այդ բանը ճայիճներում նստած Արնետը ասում էր, որ ինքը երբեք նորակոչիկներին չի տանի ճակատ, բայց պաշտոնապես, քանի որ դա Կուրսկի մարզն է և այդ Կուրսկի մարզը ոնց որ թե բան չեն, ոնց որ թե գործողություններ չկան ռազմական, դրա համար ինքը նորակոչիկներին տանում անդեղ, սա խոսում է նրա մասին, ռուսական բանակն է մաշվել, ես ինչքան ժամանակ ասում եմ, ընդհանուր կորուստները 750-800 հազար է ռուսական բանակի, և իրանք հնար չունեն ուղղակի, մարդ չունեն, նույն այդ բանի TikTok զորքերը, Դոնդոն Կադիրովի զորքերը, որոնք որ հայտարարեցին, որ գիտեք ինչ կա, մենք իհարկե առաջներից կանգնած էինք, բայց ուկրաինացիք մեզ չեկան մեր բան ոստերի մոտով կողքով անցան, մեր վրա չհարձակվեցին, դրա համար մենք կռիվ չենք տվել, դրա համար սենց մենք բան ենք արել, իրականում չէ, իհարկե փախել են երկրորդ գիծ են եղել, երկրորդ գծում արդեն վիրավորված զոհվածներ կան, ի դեպ ամենահետաքրքիր մասը որն է, հիմա զոհերի մասին գիտեն նրանք, որոնք հայմարսներից կամ հրետանուց են Ուկրաինայի զոհվել, որոնք քիչ թե շատ մարդիկ նկարում են, բան են անում, իսկ այն զորավիմիավորումները, զորքերը, որոնք մնացել էին ուկրաինական այդ հարձակման թիկունքում, դրանց մասին ոչ մեկ ոչինչ չգիտի, օքեյ, մենք գիտենք, որ մի 41, մեկ անգամ 40, մեկ անգամ ուտարապես 80 հայտարություն եղել է, որ այսքան գերեվարված ունեն ուկրաինացիները, բայց այնտեղ ավելի շատ է, մարդիկ ավելի շատ էին, հիմա այս մարդիկ ինչ են եղել, զոհվել են, անհայտ կորած են, ինչ են, ոնց են, սա մեկ, երկրորդը շատ կարևոր միան բանա պետք նշել, պաշտոնական ռուսական փաստաթղթերում
սկսում են ֆիքսել, որ մենք հիմա իրանց հետ կշպրտենք, իրանց դա ուկրաինացիքին, դեպի ռուս-ուկրաինական սահմանը։ Եվ ստեղ գալիս է կազուս, եթե Ռուսաստանի պաշտոնյաները, պաշտոնապես ասում են, որ ռուս-ուկրաինական սահմանը անցնում է Կուրսկով, իսկ դա նշանակում է 91 թվականի Ալմաատայի հռչակագրի սահման, ապա ինչ է նշանակում բոլոր մնացած գործողությունները եւ հայտարարությունները, որ Դոնեցկը, Լուգանսկը, Զապարոժիան եւ Քերսոնը, դա իրանց տարածքը, այստեղ կազուսների քանակը շատ է, ինքը ագոնիա է, ինքը Ռուսաստանի ագոնիան է, Ռուսաստանը այլևս ոչ թե երկրորդ բանակը չի, ինքը այլևս նույնիսկ չի կարողանում տիրապետել ինքը իր տարածքին, ընդ որում ես ուզում եմ հիշատակել Ժեկա Պրիգոժինին, Եվգենի Պրիգոժինին, որը անցած տարի Կուրսկից մինչև Մոսկվա հասավ 8 ժամում, նույնիսկ Telegram-ումս գրել էի, որ ճիշտ հաշվարկի դեպքում տղեկը դուրս գան Կուրսկ, գիտեք, նաև Պրիգոժինին հիշել են այն առումով, որ նա հենց Կուրսկի շրջանն էր զգուշացնում, նա որ ասում էր Կողոպուտ, չգիտեմ ինչ է կարել, դուք բանակը ոչնչացրել եք եւ հարվածը ստանալու եք Կուրսկում։ Այո։ Իսկ այնտեղ նորակոչիկներ են նստած։ Ճիշտ այդպես։ Եվ չի պաշտպանվում։ Այ որ դուք ասում եք կապը լավ։ Շոյգու, Գերասիմով, Ձեբայդիպաս։ Կապը լավը չի, գուցե դրանով կբացատրենք հիմա այն, ինչ ես հիմա կկրեմ։ Կապը լավը չի, որովհետև տեխնիկական միջոցներ չունեն։ Իրանք փորձում էին մեր բանակի վզինել պատատենետ իրանց ազարտ մազարտները։ Հիմա իրանց կապը տեղի ունենում չինական բոաֆենգներով։ Ուրսի պատկերացնի։ Ես նկատի ունեի Պուտինի իրազեկվածությունը, տեսեք, երեկվա, չգիտեմ, տեսել եք թե չէ, երեկ Պուտինը այդ Կուրսկի շրջանի ժամանակավոր նահանգապետի ժամանակավոր պաշտոնակատարին, այսպես ասես, ներկայացրու իրավիճակը, Պուտինը մի տեսակ, այսպես չեմ ասում խառնված էր, նա բարերներ փնտրում, ընդ որում ստանդարտ բարեր էին, այնպես չէր, որ ինչ-որ ճոխ բաներ էր խոսում, եւ ամենավերջում շատ հետաքրքիր է, նա ասեց հետեւյալը. Կուրսկի շրջանը, նա ասեց, դե դու շատ գործ ունես անելու, Կուրսկի շրջանը շատ հեռանկարային շրջան է, ես ցիտում եմ, շատ հետաքրքիր շրջան է, վստահ եմ, ասեց նա այդ ժամանակավոր պաշտոնակատարին, որ ձեզ շատ հետաքրքիր կլինի այնտեղ աշխատել. Պուտինը տեղյակ չէ, այնտեղ ինչ է կատարվում։ Պանիկա է, դուք ճիշտ եք ասում, այնտեղ խոճապ է իրականում, որովհետև դե հայտնի է, որ բանը, անտանելի ծերուկը չի օգտվում ինտերնետից, ինքը ստիպված է ինչ-որ կարմիր թղթապանակով ինչ բերում են այդ կարդը, դե ոնց էլ կարդաս, ինչ-որ բան է, ինչի, ինչ-որ եթե քեզ զեկուցում են, որ 24 ժամվա մեջ չի դադարում, էլի է բան, 43-րդ ժամին գլխավոր շտաբպետը գալիս է ասում, որ գիտեք, մենք իրանց հեսա կշպրտենք դուրս, դրանից հետո 72-րդ ժամին ասում են, դե գիտեք, ոնց որ հլը շպրտում ենք, արդեն հասկանալի է, որ ինչ-որ բան է, ինչի։ Այդ ձևակերպումը, որ Կուրսկի շրջանը շատ բան, դա հնուց մնացած նախորդ գուբերնատորի փաստաթուղթատված, բայց բան չունի ասելու։ Բայց Պուտինն է ասում դա։ Հա, բայց ինքը բան չունի ասելու։ Իր աշխատակազմի, ասեմ, մի բան էլ կա, հա, հայտնի է փաստ, ոգի փաստ, որ բանը, իր աշխատակազմի անձնակազմը, Վայնոն բանը, իրանք արձակուրդում են, այսինքն այն մարդիկ, ովքեր պատասխանատու են իրավոված գրելու համար, Պեսկովը, Վայնոն բանը, Կիրիենկը, բոլոր արձակուրդում են, սա շատ զավեշտալի իրավիճակ է, ինքը սկսեց իր կառավարումը Կուրսկ Սուզանավից, և 4 օր, ինչպես հայտնի է, բաներ, չէ, ինքը ջրի մոտոցիկլետ էր քշում Սոչիում և ոչ մի կերպ չէր արձագանքում, հետո էլ եկավ, ասեց, որ այդ Կուրսկի նավաստիների կանանց, ասեց, սրանք $10 անոնց պորնիկներ են, հիմա նույն բանն է իր մոտ, հիմա ինքը էլի հանդիպել է օգոստոսի սկիզբ, ինքը հանդիպել է մի իրավիճակի, որը իր վերահսկողությունից դուրս է, իր շրջապատում ոչ մեկ չի կարողանում պատասխանատվություն ստանձնի, ոչ մեկին հնարավոր չի մեղադրել, որովհետև հիշեցնեմ, որ պաշտպանության նախարարությունը իրանց մոտ գլխատած է, բոլոր նրանց, ում կարելի էր հիմա դատել նրա համար, որ Կուրսկի մարզում, ասենք, չգիտեմ, պաշտպանական դիրքերը լավը չեն, բան, չգիտեմ, Սուրովիկին, Լապինն, այդ Իվանովն, Ցենտիմուրն, այդ որ զիգ-զիգ զեկուցներ են տալիս, հա, բայց այդ բոլոր մարդիկ արդեն քրեական հոդվածների տակ են, դե եթե իրենց, այսինքն այլ մարդ չկա, արտնանան իրանք, լավ, հիմա տեսնենք Պուտինի ընկերները, շրջապատը, սաղ բոլորը խոսում են, Պուտինը ընկեր ունի, այդ էր հարցը, ու
ուր են իր ընկերները, առաջին հերթին դե հապկի մասին են խոսում, դուք հիմա կասեք ինչու հապկը այնտեղ չի կանգնած այս պահին, եւ ուր է Լուկաշենկոն։ Լուկաշենկոն, ինչպես հայտնի է, Մինսկում է։ Լուկաշենկոն հայտնի է նրանով, որ ինքը շատ լպրծուն դա է եւ մեծ հավանականությամբ կսպասի մինչեւ սա ավարտվի, հետո արդեն կամ կգա ցավակցելու կամ կգա հաղթանակ նշելու, սա նորմալ է իր համար, ինքը միշտ էլ տենց է մանանում։ Ինչ վերաբերում է մնացած հապկին, ապա դե հայկական սեգմենտում այդ հումորային բաները իհարկե բան են, հա, Հայաստանի Հանրապետությունը չի հասկանում, թե ձեր սահմանը, մենք չենք հասկանում, թե Ուկրաինայի թե Ռուսաստանի տարածքում այ մկրվա, դրա համար բան չենք կարող անենք, ասենց ինչ որ կես ու կես կարտա։ Մյուս երկրները, մյուս երկրների համար այս ամենը Տոկայևը, հետաքրքիր, հիմա ես կկարդամ, երեք ինչ Տոկայևը հարցազրույցում ասեց։ Տոկայևը փաստորեն կներեք, ոնց որ ընդհատում են, բայց լրացուցիչ ինֆորմացիա տան, որպեսզի պարզ լինի, ինչով են զբաղված, ուրեմն միջինասիական երկրները։ Տոկայևը երեք հարցազրույց է տալիս եւ ասում է, որ պաշտպանության ոլորտում տարածաշրջանային համագործակցության անհրաժեշտություն կա եւ պետք է ընդհանուր անվտանգության տարածք կենտրոնական ասեի երկրների համար։ Այո, այո, միջազգային եւ այո, միջինասիական երկրների, կենտրոնական ասիայեն ասում, եւ պետք է միջազգային կազմակերպությունների հետ ակտիվ փոխգործակցության կարեւորություն։ Պարզապես հիշեցնեմ, որ սրանք Ղազախստան, Ղզղստան, Տաջիկստան, դրանք բոլորը հապկի անդամ են եւ տպավորություն է, որ նրանք ուզում են անվտանգության պաշտպանություն, անվտանգությունը կառուցեն, բայց ոչ Ռուսաստանի հետ, այլ գուցե եւ Ռուսաստանի դեմ։ Մեծ հաշվով Ռուսաստանը իհարկե վտանգ գեներացնող երկիր է, հասարակությունը, տնտեսությունը եւ ամեն ինչ, բայց բացի դրանից կենտրոնական Ասիայի երկրները ունեն եւս երկու ոչ պակաս կարեւորության խնդիր։ Մեկը դա Չինաստանն է, մյուսը դա Տալիբանն է։ Եվ փաստացի իրանք հյուսիսից, արևելքից եւ հարավից լրջագույն խնդիրներ ունեն, ընդ որում դրանցից եւ ոչ մեկին կենտրոնասական երկրները չեն կարողանա արձագանքեն իրենց ուժերով, բացառվում է դա։ Բա Ռուսաստանը չեն կարողանա, որ եթե Ռուսաստանը որ որոշեց, տեսեք, եթե Ռուսաստանը չէ, եթե Ռուսաստանը որոշեց Ղազախստանից փոքի Պավլադար, Մավլադար այդ կտորները Ակտաում, հա, Ակտաում, Ակտաում, որ փոքի, դա դժվար է ասել իրանցն է թե չէ։ Մենք չենք ասում, մենք ասում ենք ինչի՞ Ռուսաստանը հայտարարում։ Ռուսաստանը ասում է, դե որտե՞ղ ես եմ, հա, ես եմ տվել, դրա համար ասենք դե ինքն է ստեղծել Ղազախստանը մեծ հաշվով, որտեղ այնտեղ կար ցարական Ռուսաստանում Տուրքիստանսկի օկրուգ, որտեղ այդ բոլոր երկրները մի բանի մեջ էին, հետո այդ տրոհում, մրոհում բան, այդ Ստալինի անցեց նարոդով թեման է, այսինքն իրանք իհարկե ստեղծել են այնպիսի մի քարտեզ, այնպես են ձևը այդ քարտեզը, որ մշտապես էթնիկ կոնֆլիկտներ լինեն եւ իրանք կարողանան այդ խնդիրները տենց լուծեն։ Եվ ակնհայտորեն, այո, իրանք կարող են ասել, որ մենք ենք այդ սահմանները գծել, հետեւաբար ոնց որ թե մեր բանն է, ացեց նարոդով Ստալին, ինչ անես հիմա։ Բայց ամեն դեպքում կենտրոնական Ասիայի երկրները այդ երեք սպառնալիքից եւ ոչ մեկի դեմ, բոլորով մեկի դեմ չեն կարող։ Այսինքն եթե Ռուսաստանը որոշեց, իրանք կռանալու են, կզելու են, եթե Չինաստանը որոշեց, իրանք կռանալու են, առավել եւս եթե Տալիբանը որոշեց, այն ընդհանրապես օր արև չունի, նրանք ծնված օրվանից ավտոմատով են ծնվում։ Այսինքն մեծ հաշվով կենտրոնական ասական երկրները դրանք եւ ելնելով, հիմնվելով այն փաստի վրա, որ ժողովրդավարությունից շատ հեռու են եւ մեծ հաշվով մոդելը կառավարման դա ցեղային մոդել է, թուրքական քոչվոր ցեղերի ցեղային մոդելը, ժառանգական փոխանցումներով, բաներով, կամ ասենք Ղազախստանի դեպքում երեք հիմնական կլանի մեջ պայմանավորվածությունների շնորհիվ կառավարման մոդելները, ասենք ասեմ, աշխարհագրական դիրքը, պատմամշակութային առանձնահատկությունները, բաները իրանց դեռևս բավականին երկար ճանապարհ են խոսք տալի, մինչև իրանք դառնան կայացած պետություն, որովհետև հիմա իրանք դեռևս կայացած պետականություն չեն, պետություն են, բայց պետականություն կայացած որպես այդպիսին չեն, մինչև հիմա, ասենք, չգիտեմ, Ղրղստանը եւ Տաջիկիստանը կարող են
սահմանային միջադեպեր մինչև հրետանու օգտագործում անեն, բայց մնացած տեղերում լրիվ նորմալ, այսինքն սա նշանակում է, որ կլանային ցեղային բաներ են աշխատում, հա, այ կոնկրետ այս ջրի հորի համար մենք հրետանիկ աշխատացնենք։ Հիմա մենք ինչու հիշեցինք Տոկայևին, որովհետև հարցը ուր են հապկի այդ երկրները, ինչու այսօր Ռուսաստանի կողքին չեն։ Խնդիր են, որ հապկը չկա, իմաց չունի դաժը խոսել սրա մասին, իրանց տեսանկյունից, որովհետև չնայած, որ հապկը ի սկզբանե 92 թվականին ստեղծվել էր որպես Աֆղանստանից դուրս եկած սովետական զորքերից, հետո այդ գեներալ Դուստումի, գեներալ Մասուդի այդ բաների դեմ, Աֆղանստանի հյուսիսի դեմը փակել և Տաջիկստանն էր հիմնական ոնց որ ամրոցը հապկի, Հայաստանը չէր ընդհանրապես, ամբողջ իմաստը էներ, որ Աֆղանստանի դեմ ստեղծվի կենտրոնական Ասիայում այդ բլոկը, որը թույլ կտա ռուսական զորքերին առանց հավելյալ բաների իրավաբանական սահմանապակումների մասնակցել, կասեցնել դրանց գալը, կասեցնել եւ այլն եւ այլն, որովհետեւ հիշեցնեմ, որ ռուսական սովետական զորքերը 89 թվականի փետրվարի 14-ին դուրս եկան Աֆղանստանից, սովետական միությունը քանդվեց 2 տարի հետո, այսինքն այդ տրավման կար եւ թե Դուստումի եւ թե մոջահեդների եւ թե պուշտունների առանձին բանակներ, ասում են, որ մենք Տիմուր հանենք եւ սա մերն է։ Հիմա փաստացի հապկը ստեղծված դրա համար, հապկը չգործեց, հապկը գործել է մեկ անգամ, երբ կասիմ Ժոմատ Տոկայևին անհրաժեշտ էր իշխանություն ապահովել, վերջ, ոչ մի ուրիշ գործողություն հապկը չի արել, բայց նույնիսկ այդ պարագայում պարզ է դառնում, որ Հայաստանը չի մասնակցելու Բելարուսը, ունի սահմանադրական օրենք համաձայն, որի իր զորքերը չեն մասնակցելու, ռուսական զորքերը ամբողջությամբ մաշվել, հալվել, մաշվել են Ուկրաինայում, ինքը բանը առանց բանի ճամպրուկ է, առանց բռնիչի ճամպրուկ է։ Բա նոր ընկեր էր ձեռք բերել Հյուսիսային Կորեայի դեպքում։ Չէ, ես խոսում եմ կենտրոնական Ասիայի պետությունների տեսանկյունից, ինքը ընկեր չունի, չէ, այնտեղ Հյուսիսային Կորեան դա փոխշահավետ ռազմաքաղաքական համագործակցություն է, դա ընդհանրապես ընկերության մասին չի խոսքը, դա փոխշահավետ բան է, Հյուսիսային Կորեան ունի լավ հրետանու արտադրություն, լավ ասած ծավալային, սակայն դրա որակը աղպա, ինչի մասին դեռևս առաջի բաները, պարտիաները, որ եկան Ուկրաինա, տվեք հլը հիշեմ, եթե չեմ սխալվում, հլը նույնիսկ Պրիգոժինը կենթանի էր, կամ կարողա սեպտեմբեր, օկտեմբեր, չէ, սեպտեմբերը չէր, համար էր, առաջի բաները, որ եկան, այսինքն ընդեղից արդեն գալիս էր, որ Հյուսիսային Կորեայից եկածը ինքը ուղղակի կրակում է, բայց որոգությամբ, հա, ինչ որ ոչ մի երաշխիք չունես ուրքը գտնել, ասում են ձեռքում էլ է պայթում, չի բացառվում, որովհետև մեծ հավանականությամբ Կիմը տվել է այն, ինչ արտադրվել է, ասենք 58, 59, 60 թվականին, հոնոր արտադրածը չի տվել, ինքն էլ ունի պահեստներ, դրանք էլ ցանկացած զինամտեսակ կամ սպառազինություն ունի պահպանման ժամկետ, հիմա ինքը տվել է այն, ինչ որ պահպանման ժամկետից դուրս է կամ ծայրին։ Լավ, Ռուսաստանը ամբողջ աշխարհով հայտարարում է, որ սա սադրանք է Ուկրաինայի կողմից, սա, չգիտեմ, հարցակում է, ինչ գիտեմ, ինչ հարցակում է, ինչն էր սադրանք, այդ Կուրսկի մարզ մտնելը, եկեք փորձենք դրա գնահատականն էլ տանք ու անցնենք այլ թեմաներին, ինչպես է գնահատում, ինչ գնահատական է տվել Ռուսաստանը, ի դեպ ասեմ, որ արտակարգ իրավիճակ են հայտարարել, որ արտակարգ իրավիճակ է, դե Կուրսկի մարզում պետք է բան անեն, որովհետև տեղանման խնդիր կա, տեղանում չեն կարողանում անել, ըստ public-ների այդ քաղաքների, ու ուշիմ մարդիկ լացում են, ասում են, ասենք ծնողներս մնացել չեն կարողանում անենք, ուկրաինական զորքերը, որոնք մտել են, բնակավայրերը վերցրել են, լրիվ բանի Ժնևան կոնվենցիաների մեջ են, այսինքն արդեն իսկ հումանիտար օգնության բաժանման կետեր են ստեղծվել, բանը ՆԱՏՕ-ական, այդ ի դեպ, որ այդքան քմծի ծաղով որոշ փորձանկագետներ Հայաստանում խոսում են, բայց այդ մեր բրիգադի հետ ինչ են պարապում ամերիկացիները, այդ են պարապում, երբ որ մտնում ես ինչ-որ բնակավայր, ու պետք է ասեմ, չգիտեմ, այս պետք է բուժկետը լինի, այստեղ պետք է սենց լինի, ուտելիքը այստեղ պետք է բաժանվի, տեղաշարժը սենց պետք է կազմակերպվի եւ այլն, այս սրա մասին ախոսք, սրանք անում են,
Ինչ վերաբերվում է ինչպես աշխարհում դա, ինձ դժվար է ուղղակի մեկնաբանել, ամբողջ աշխարհը ասել հավե կարը։ Այսինքն այնտեղ դենցը հասավ նրան, որ Գերմանիան ասեց այդ առանձին մեմեր իհարկե։ Ասում է 1942-2024 Կուրսկ գերմանական տանկեր, բայց ասում են շատ կարևոր նյուանս կա, մենք հիմա գերմանացիների կողմից ենք, դե հիմա հա նորմալ է, Կուրսկ նա սովոր է գերմանական տանկերին, Գերմանիան է ասել այն պահից, որ մենք տվել ենք, այդ դրանք բան են, ուկրաինական են, ինչ ուզում են թող անեն, մեր պրոբլեմը չի, այսինքն ռուսները հույս ունեին, որ Ուկրաինան կստանա արևմուտքից սահմանափակումներ, որ մեր զենքերը սպառազինությունը չօգտագործեն Ռուսաստանի տարածքում, բայց այստեղ շատ կարևոր բան կա, քանի որ Կամալա Հարիսը Տրամպի վրա կոշիկ սրբում շարունակաբար, այսինքն դա սկսել է պրոցեսը ու դեռ չի կանգնում, սարքել է բան, ոնց են ասում, հա, տափաստանային արվամոլ։ Եվ Տրամպին չուլ սարքելու հետ մեկտեղ ամբողջ աշխարհում տրամպիստները իրանց տենց բանից պակասում է էներգիայից, են կամպյուտերային խաղեր կային, որ սենց մեկ է տեսնում ես պակասումը, բոլոր տրամպիստների մոտ պակասում է, լինի դա Պուտինը, լինի դա Ալիևը, լինի դա Փաշինյանը, լինի դա Բիզդինա Իվանիշվիլին, բոլոր Տրամպը, Օրբանը, բոլորի մոտ, բոլոր նրանց, ովքեր սպասում էին Տրամպին և համոզված լինելով, որ Տրամպը հաղթելու է, սկսել էին քայլեր անել, ստանալու են ապտակներ, և այդ ապտակները լինելու են գնալով ավելի ծանր։ Հաջորդ թեման, Շոյգուն, անվտանգության խորհրդի, այդ հայտնի Շոյգուն, գնաց իհարկե հանդիպեց, գնաց Իրան, այդ Իրանի դեպքերի հետ կապված, որից հետո գնաց Բաքու, բայց Բաքվի Ալիևի հետ հանդիպումից հետո, դե չգիտենք ինչի մասին են խոսել, Բաքուն տվեց այսպիսի հայտարարություն, իրենց նախագահի հատուկ ներկայացուցիչը, Էլչին Ամիրբեկով է կոչվում նա, ասաց, որ փոխադարձ համաձայնությամբ, այսինքն Հայաստանի հետ մենք համաձայնվել ենք, որ Զանգեզուրի միջանցքի վերաբերող կետը հանել խաղաղության պայմանագրից, եկեք մի հատ նախ հասկանանք այդ Զանգեզուրի միջանցքի ինչի պետք է խաղաղության պայմանագրի մեջ լիներ, նախ երկրորդը ինչու Շոյգուի հետ Ռուսաստանը հետ է կանգնել այդ Զանգեզուրի միջանցքից, թե այստեղ ինչ-որ մի բան կարող է լինել, անդրադարձավ մենք մեզ հայտնի այդ իրենց պահանջին, որը կախված է, կապված է սահմանադրության փոփոխության հետ, նա ասում է, դե Հայաստանը ասում է ներքին գործ է, Հայաստանը ասում է երկար կտևի, մինչև 27 դիվ կտևի, դե ձեզ ինչ է խանգարում, մի հատ հրճակագրում մի փոքր բան ա, փոխեք, պրծեք, որպեսի մյուս ղեկավարությունը Հայաստանի չգա, չասի, այ տեսեք, մենք սենց կետ ունենք և այդ ձեր ստորագրածը հեչ է, բայց փոխարենը տեսնենք ինչ է ասում, թե ինչն է խնդրահարույց, այս ամեն ինչից հետո, այդ Ամիրբեկովը ասում է, Ե խնդրահարույց հարցեր են մնացել ԵԱԿ-ի Մինսկի խմբի լուծարումը եւ Հայաստանի կողմից միջազգային ատյաններում ներկայացված հայցերը պետք է հետ վերցնի Հայաստանը, որովհետեւ Ադրբեջանը համարում է, որ դա տարածքային հավակնություններ է պարունակում այդ փաստը, որ Հայաստանը դիմել է միջազգային ատյաններ եւ այդ բովանդակությունը ինչով որ դիմել է։ Եկեք ընդհանուր այս ամենը խաղաղության պայմանագրի շուրջ տեսնենք ինչ նոր խաղեր են, թե հին խաղեր են, նոր զգեստներով։ Այդ Ամիրբեկը ինչ է ընդհանուր առմամբ պետք ասել, որ գլուխը քարին է տվել, այդ իր մասշտաբը չի խոսալու։ Դե նրան ասել են գնա ասա, նա լավ է։ Հա, բայց իր մասշտաբը չի նման հայտարարություններ անել, դա ակնհայտը։ Նախորդ պարբերության անդրադառնան, որը որ խոսում էինք, քանի որ Տրամպը ոնց որ թե դարձավ չուլ և տրամպիստները վարի են գնում, չի կարա լինի մի իրավիճակ, որում Ադրբեջանի թելադրանքը ընդհանրապես ինչ-որ կերպ, թելադրանքը չէ նույնիսկ բանը, եթե ինքը պարիցետային սկզբունքով չի, առաջարկ անցնի։ Պարիցետային սկզբունքով առաջարկ դեռևս չկա։ Ինչ վերաբերվում է Զանգեզուրի միջանցքին այսպես կոչված, ես ասեմ, որ այստեղ ես բավականին մեծ վտանգ եմ տեսնում, երևի թե Նիկոլ Փաշինյանի կամ իր հետ փոխկապակցված անձինք Telegram-ում գրել եմ,
մի ինչ որ մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակով ադվոկատ կնգա միջոցով Ատլանտիկ կոնսիլում հրապարակել են բավականին մեծ հոդված, որը ուղղված է նրան, որը ուղղված է խաղաղության խաշմերուկի բացատրությանը, եւ ի տարբերություն նրա, որ բոլոր կողմերը ասում են, որ դա հոյակապ կոնցեպտ է, այդ տիկինը, որը մարդու իրավունքների տեսանկյունից Հայաստան-Ադրբեջանի հետ կապված ահռելի նյութ ուներ խոսելու, տեղահանվածներ, չգիտեմ, ապորինի մահեր, մշակութային եւ կրոնական արժեքների ոչնչացում, ինչ ասես, մարդու իրավունքների վերջուման է, չէ՞, մագի խորհրդական։ Չէ, բայց ինքը խոսում է տնտեսական բաներից, որից ոչինչ չի հասկանում, եւ ճանապարհներից, որից եւս ոչինչ չի հասկանում։ Երևում է, որ դա ուղղակի գրած դեմը տված է։ Եվ այդտեղ ամենավտանգավոր բլոկը այն էր, որ ինքը ի տարբերություն Նիկոլեն իրանց ձեռքով են, այդ կնգա ձեռքով են ոնց որ հրապարակել, որ խոսքը գնում է Նախիջևան Մեղրի հորադիս երկաթգծի բացման մասը։ Այսինքն խնդիրը որն է, այն որ երկու կողմը համաձայնվել են պայմանագրից դուրս հանել, իսկ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ իրանք խաղաղության այդ խաշմերուկն են առաջ քաշում, այդ խաշմերուկի մեջ իրանք այդ բանը նախատեսել են Մեղրիով ճանապարհը։ Եվ ստեղ ընդհանրապես խոսքը չի գնում նրա մասին, ընդ որում պարզա, որ սա Ռուսաստանի պահանջն է։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ ասեմ, վստահ եմ, որ մեզ կնայեն, իրանք կզեկուցեն, որպեսզի իրանք վերջացնի մարդկանց այս տեղ տնել։ Ուրեմն Լենկորան կամ Բաքու, Հորադիս, Մեղրի, Ջուղա, Նախիջևան, Մասիս, Արմավիր, Գյումրի երկաթգիծը միշտ ընդհանրապես ստեղծվելա եւ միշտ ծառայելա Զակավկասկի վայրի օկրուգ Անդրկովկասյան ռազմական շրջանի ռազմական նպատակների։ Ինքը երբեք չի ունեցել ոչ մի տնտեսական նշանակություն, երբեք արդարացված չի եղել տնտեսապես եւ երբևիցե նախատեսված չի եղել, որ ինքը ծառայելու է նրան, ինչը կոչվում էր ժողտ տնտեսություն սովետական միությունում։ Ինքը ձերքի հետ էր տարում, քանի որ իրանք տգետ են, շատ բան չգիտեն կամ իրենց չեն կարդում, Նիկոլենք չեն ուզում հասկանան կամ բանեն։ Ես օրինակ ասեմ, որ 7-րդ հարվածային բանակը, որը տեղակայված էր Հայաստանում, և 4-րդ գվարդիական բանակը, որը տեղակայված էր Ադրբեջանում, իրանք ոնց որ նադվայի ունեին այսպես կոչված զրահագնացք, բրանիպոյստ։ Բրանիպոյստը բաղկացած էր 60 պլատֆորմից, որոնց վրա տեղակայված էին տանկեր։ Դա հասկանում եք ինչա։ Դա տանկ, ուղղակի տանկ պլատֆորմների վրա։ Եվ օրինակ այդ երկաթգիծը ծառայում էր այդ տանկերին ռակադնի, այսինքն առաջնագծին զուգահեռ բաների, զենքի, զորքերի մանյովրի համար։ Այսինքն այդ 60 տանկը դրվում էր բանի վրա, իրանք կարային ստեղից, ասենք Պարսկաստանի սահմանից 6 ժամում այդ 60 տանկը առանց խնդրի գար Արմավիր եւ շարունակեր հարձակում, օրինակ դեպի Ինգդիր կամ դեպի Ալաշկերտ։ Խոսքը սրա մասին է, եթե Նիկոլ Փաշինյանը համարում է, որ ասենք ինքը այդ խաղաղության խաշմերուկի սոուսի տակ կսղցնի ու կհրամցնի հասարակությանը, որ խափի մեզ, կտա այդ միջանցքը ուղղակի ուրիշ բանով, իրա Մհեր Գրիգորյանով, իրա սազանդարներով, իրա այդ դախլչի ու մեգա դախլչիներով, բոլորին, ուզում եմ զգուշացնեմ, որ կուտ ուտող չկա, ասես սապոն ուտող չկա, միակ էշը իրանք է։ Եթե իրանց ադրբեջանցիք խաբել են, կամ ռուսները խաբել են, կամ հրահանգել են, կամ ինչ-որ կուտ են տվել, կամ առել են, ինձ միևնույն է, ոնց փողը վերցրել եք ռուսներից, տենց կամ վազվրատ կանեք, կամ կգնաք ձեր վենեկը կփրթեք, Հայաստանից բազնեկեք, Սյունիքով, Արաքսին զուգահեռ ոչ մի ճանապարհ չի անցնելու, որը կկապի Նախիջևանը Ադրբեջանին, որովհետև դա բերելու է քաղաքացիական պատերազմի։ Կրկնում եմ, դա բերելու է քաղաքացիական պատերազմ, քանի որ իրենք չեն հասկանում հասարակությունը ինչով ապրում,
դա բերելու է ահռելի մեծ արյունալի պատերազմների հետո, իսկ հենց հիմա, եթե իրանք փորձեն դա անեն, դա բերելու է քաղաքացիական պատերազմ, որտեղ իրանք հեղինակություն չունեն նմանատիպ անելու։ Սա մեկ, երկրորդ է, մինչև Ադրբեջանը առնվազն չձևավորվի 10 տարվա ժողովրդավարություն չլինի, Ադրբեջանի հետ մեջքը բաց, կամ ասենք մեջքը դանակին դեմ տալու քաղաքականություն վարել չի կարելի ժողովուրդ։ Այդ երկիրը ադեկվատ չի։ Այդ երկրի ղեկավարը ասում ձեզ ոչնչացնելու են։ Դուք չեք կարող հույս ունենալ, որ ինքը կաշխատի, որքան էլ որ Օբրայանը գալիս է եւ ասում է դա շատ կարեւոր է։ Այո, առաջարկեք ուրիշ բաներին, ուրիշ տարբերակներ առաջարկեք, Սյունիքը մի կդրեք մեջտեղից։ Այլ կերպ ասած, դուք ասում եք, որ սա անվանումը փոխած նույն ծրագիրն են իրականացնելու։ Միանշանակ, դրան դեղից հանել են։ Պարզապես ասում են Զանգեզուրը, հիշում եք այդ, որ այո, նույնիսկ ասեմ, երբ է հայտնվել այդ խաղաղության խաչմերուկը, այդ ժամանակ էլ 8-րդ-ը, 7-րդ իտերացիայի ժամանակ անել են։ Այդ որովհետև հիշում եք, ասեցին, դե եթե Զանգեզուրի միջանցք ձևակերպումը ձեզ կուզում է, եկեք ուրիշ անվան, իրենք էլ ասել են հենց, ուրիշ անվանում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ իրականում բոլոր կողմերը հենց այդ 20-ից 21, 22 թվականի սկզբին ասում էին, որ բանը, այդ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, բոլոր կողմերը, որոնք իրականում ռացիոնալ կերպով ասում են, թե եթե ձեզ պետք է դեպի Նախիջևան ճանապարհը, դա Իրանն է, դա Թուրքիանն է, դա Եվրամիությունն է, բոլորը ասում են, եղբայր, դու ունես այդ ճանապարհը։ Իրենք էլ են երբեմն այդ մասին ասել։ Խնդիրը որն է, Սյունիքի կտրելու պլանը, դա Ռուսաստանի պլանը, ես նորից եմ բացատրում, ժողովուրդ, երկաթ գիծը եթե անցնում է, դա փաստացի միջանցք է, որտեվ երկաթ գծի վրայով, կողքով, դու չես կարող անցնել, դու չես կարող շինարարություն անես, դու չես կարող այլ ճանապարհ բան անես, այտենց պետք է պարիսպներով փակվի, փաստացի ինքը միջանցքա, դու կտրվում ես արաքսից, դու իրավունք չես ունենում անցնել այդ գծերի վրայով, դա փաստացի միջանցքա, սրա մասին է խոսքը, եւ դրա համար եմ ասում, եթե իրանց կուտ են տվել, ես դες զգուշացնում եմ, ասում եմ, որ տեղեք այդ կուտը մի կերեք, բայց եթե դուք փողեք վերցրեք, դրանք ձեր համար շատ վատ լուր ունեն։ Այդ փողը ձեզանից ստանալու են, գնացեք վազվրատարեք։ Որտեւ այս երկրի ապագայի հետ դուք ձեր ինչ որ քրչոտ 26 թվին վերանտրվելու բանով, նպատակներով, այս երկրի ռազմավարական շահերը գետնով տալու ոչ բարոյական, ոչ իրավաբանական, ոչ լեգիտիմ, ոչ մարդկային իրավունք չունեք, հրա դուք ոչ մեկ եք այս երկրի մար։ Անցողիկ համար N երրորդ կառավարությունն եք, համար N երրորդ գումարվան ազգային ժողովը, ոնց եկել եք, տենց կգնաք։ Հիմա անդրադառնանք այդ մյուս խնդրահարույց հարց կոչվածին, միջազգային ատյաններում ներկայացված հարցերը։ Այդ բոլորը արդեն ֆուֆու է, պոնտա։ Ադրբեջանը կարող է հետ վերցնեն, կարող է պետությունը հետ վերցնեն, հետ չվերցնեն, հետ չկապուն։ Միջազգային ատյաններում բանը դու կարող ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի մեջ սա բան հեկեկարա գնա դիմի։ Դա ֆուֆու թեմա է։ Այսինքն պետությունը առանձին, պետությունը առանձին ցանկացած անհատ կարող է գնալ իր պատիվը պաշտպանել։ ՀԿ-ա, չգիտեմ, եւ իրավունքները։ Այդ ուրիշ թեմա է, դա այդ բանն է, տեղեկատվական աղմուկն է, որի տակ են ուզում քողարկեն, Մինսկի խումբն էլ է դա։ Ահա։ Էդ էլ է տեղեկատվական աղմուկ։ Մինսկի խումբը մենք չենք ստեղծել։ Մինսկի խումբի համար մենք ոչինչ չենք կարող ստեղծել։ Մինսկի խմբի մեջ 15 թե 18 երկիր ազատ ներողություն Թուրքիան է կա։ Օ։ Յա, խիղուննան գնացեք այնտեղ, ինչ ուզում եք արեք, գնացեք դիմումը։ Այդքան կա, գնացեք Ամերիկային, Կանադային, Թուրքիային բանին։ Թուրքին Հայաստանից կպե եղբայր։ Գնացեք Թուրքիային ասեք դուցերի։ Չէ, դե Հայաստանը։ Թուրքան անտամա, չէ։ Այդ երկու ձենով գնան, այդ երկու ձեռով 4-ը ոտով ընկնեն, ասեմ, մենք ու Թուրքիան ասում ենք ծրեք այդ։ Դե ասում եմ, դու ընդունիր, որ այլևս Արցախի հարց, Ղարաբաղի հարց գոյություն չունի։ Արցախի հարցի գոյությունը ամրապնդված է Եվրամիության, ԱՄՆ-ի, Իրանի Իսլամական Հանրապետության, Արաբական լիգայի բոլոր փաստաթղթերում ներգրաված է։ Հայաստանը, ես իհարկե կուզենայի այնքան հզոր երկիր լինեի, ոնց որ Ալիևնա պատկերացնում, որ ես կարամ ասեմ, էլ չկա ու չլներ, բայց չէ, տղեք, այտենց չի։
Ասեք, ինձ ձեռը չի, ես չեմ կարա ամերիկյան կոնգրեսի փաստաթղթերի մեջ ջնջեմ դա։ Ամերիկայի կոնգրեսը, հիշացնեմ, Ամերիկայի միացյալ նահանգները առանձին Արցախին որպես սուբյեկտ գումար էին տալի։ Ձևակերպումը կապ չունի, բայց Ամերիկայի կոնգրեսը ամեն տարի հաստատում էր 95 թվականից սկսած գումար էր գնում Արցախի հանրապետությանը։ Ինչ է դիտեվիցս ընկի, ասես էսի հանի էնի հանի։ Կոնգրեսը փողա տվել։ Կոնգրեսականներ, սենատորներ եկի գնացել են, Բուտրոս Բուտրոս Ղալինա եկել Ղարաբաղը ճանաչելա դե ֆակտո, եկա այդու հանեցին արժ չկա։ Եվրեյները ֆազը գցեցին, հանեցին, բայց դրա մասին դու չի խոսքը։ Սուբյեկտ է եղել, գործել է, եղբայր ինքը ստորագրում, դու իրան պարտված ունես, ստորագրություն կա։ Միած բանին Սյամոյի, միած Սերժի։ Ասենք, որ ես հիմա ասեմ, չեմ, որը թուղթը կա, եղբայր, դու իրան պարտվել ես, դե հիմա գնա, դու գնա ինչ ուզում ես արա, գնա սաղին հետ բեր, նստացրու, եկեղեցիները վերականգնի, տները վերականգնի, հետո իրանց հետ դիր համոզի, ասա, այ մենք արդեն բարիշել ենք, արեք գնանք հանենք։ Որտեղ դու եղ, դու բան չես, ժողովրդավարական երկի չես, ես ոնց վստահ եմ, դու ով ես ընդհանրապես, դու լեգիտիմ չես։ Ալիևը որպես այդպիսին, յախի չափանիշներով ընտրված նախագահ չի, եվրոպական կամ միջազգային իրավունքի տեսանկյունից ինքը խախտումներով է ընտրվել։ Իրա երկրում ազատ մամուլ չկա, ես նույնիսկ չգիտեմ իրա հասարակությունը տենց ամտացում թե չէ։ Ասենք ինքն է, ինչ որ Իքմետ Գյաջիև, հա, մի երկու հատ ասենք ինչ որ Եվ Տիկինը, Իրանի պատասխանի թեման եկեք նայենք շատերի կարծիքով, եւ ես հիշում եմ, որ դուք եւս այդ միտքը արտահայտել եք, որ ավելի լավ նվեր Նետանյահուին, քան այնպիսի հարված Իսրայելին Իրանի կողմից, որ մեծ պատերազմ սկսվի, չի լինի, այսինքն Այո։ Իրանը այսքան համարյա երևի կարելի ասել մեկ շաբաթ, եթե ոչ ավելին, ավելին, չէ՞, մտածում է։ Չի մտածում, իրենք գիտեն, որ չեն հարցացել։ Չափում ձևում են, համենայն դեպս ահի մեջ ահի մեջ է գտնվում ամբողջ Իսրայելը։ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքականությունը վաղուց պարզենք կարա, եթե հարվածի այն անգամ ոնց նոյեմբերին էր, ինչ որ մի հատ Իրանի հարվածեցին, Ֆիդանի միջոցով պատմեցին, որ ուղղությամբ քանյաթրթիրա գնալու դանդաղ, դանդաղ թռնող դրոններ, դանդաղ թռնող հրթիռներ, բան թևավոր աստին սենց մաքրեք, որ բանը Սալման կարողանա մի 10 հատ խփի օրգանանի տարկը դուստրը։ Հիմա ինչին է պետք, հիմա տեսեք, Իսրայելը մոբիլիզացիայի տակ կանգնած է, մոբիլիզացիայի մեջ գտնվող երկրի տնտեսությունը գահավիժում է, մենք դա տեսնում ենք նաև Ռուսաստանի օրինակով։ Իսրայելը բանա, սոկաքամալին, ուղակի քանվում է, որովհետև մոբիլիզացիա բոլորը բանակում են, ոչ մեն չի աշխատում, ամեն օր օրը 3-4 անգամ բաներ են, տագնապներ են, Հեզբալան ընդեղից է աշխատում, Համաս ընդեղից է աշխատում, ինքը փոքր նեղ երկիրա բոլոր տեղերից, էլ քանվում է, թո քանվի, ինչի համար պետք խփել։ Ասենք եթե բան կա, տենց անիկդոտ կա, մի հատ ես մտղա ջան, դու բան մի արա, ես դեղ կտամ, ինքը իրենք չորանակ ընդնի։ Հեսա չորանում ընգնում է, էլ ինչ եք ուզում։ Իսրայելը ինքը շանս ուներ այս խնդիրը լուծել արագ և պահպանվել, բայց Նետանյահուն տարավ իր պետությունը ինքնաոչնչացման և ակտիվորեն առաջնորդում է վազելով, հլ մի հատ է բանը, թափը հավաքում, որ ավելի արագ գնա։ Իսրայելը շատ կարճ բան ունի, ռեսուրս ունի, ինքը պետք է դեմոբիլիզացիա անի, ընգնի արդեն բաներ, բայց չի կարող, որովհետև բոլոր կողմերին, բոլորին վիրավորել է, ընդ որում հաջողացրել է Նորվեգիային վիրավորել, և այսօր Եվրոպական Միության անձնակատարները արդեն բավականին կոշտ արձագանք են տվել, որովհետև մի տեսակ այտենց հորացած, ինձ ոտ տպավորությունն է մեկ-մեկ, որ իրենք թմրանյութեր են ընդունում Նետանյահուի կառավարությունը, որովհետև նմանատիպ հորացած են, որ գիտեք ինչ, ես ինչ կուզեմ կանեմ, դու ինչ կուզես չես անի, քեզ կգցեն ոտերի տակ, եթե դու այդքան ապուշ ես, որ չես հասկանում, որ Նորվեգիան են երկիրն է, որը ֆինանսավորում է խաղ բանակցությունները Պաղեստինի և բանի միջև, և ինքը պատասխանատվությունը ստանձն է դրա համար, և ինքը միջազգայինորեն ճանաչված միջնորդ
դու միջնորդի դիվանագիտական կորպուսի 1/3-ին, թե ինչին քո երկրից անում ես։ Ընդ որում, գիտեք, չէ, ձևակերպումների մեջ կար, որ դու ճանաչում ես Պաղեստինի պետությունը։ Հա, հետո ինչ։ Դե պարզ է ճանաչումը, միջնորդը։ Դա։ Իսկ ՄԱԿ-ի որոշում կա։ Կներեք։ Մենակ ինքը չի ճանաչում։ Չէ, ՄԱԿ-ի որոշում կա, ՄԱԿ-ի որոշումը ամբողջ Իսրայելը եւ Պաղեստինը հավասար իրավունքներով են։ Իսրայելը ուրիշ հարց, որ երկուսն է բավականին տգետ էին 48 թվականին, իրար սկսեցին կոտորել, բայց իրանք երկուսն էլ հավասար են։ Այդ հիմա երկուսը դեռ նույն զիբիլն եք, երկուսը դեռ հավասար եք։ Այն որ մեկը ավելի ուժեղ է կամ կարող ունի իր բաներով ճանապարներով փող տալ եւ այդ լավը լինի, բանը լինի, ես կոմենքում տենցի շուրջ մեկին ճնշի, մյուսին վատություն անի, ասենք դա տես չի։ Ինչ ուժի մասին ենք։ Հա, հա, ունի, ունի ուժ, հետո, բայց ինչ կան, բոլորի դեմ չես կարա։ Ես էլ եմ ասում, ինչ որ մի բա ամբողջ աշխարհը հասկանալու է, որ ավելի հեշտ է ընդունել 4 միլիոներյա պաղստական, քան գլուխ դնել 120 միլիոն կատաղած արաբի հետ։ Նետանյահուի հույսը Թրամփի վրա է, ընդ որում չկա, այդ հույսը չի աշխատում, Նետանյահուն այլևս հույս չունի, Նետանյահուն վաստակավոր անասուն է։ Կոշտեք։ Շահա, ես հավատացեք, ես շատ պապուկ եմ, հիմա ես շատ ավելի կոշտ եմ արտահայտում, երբ որ մենք խոսում ենք բանով, որովհետև մարդ, ով իր պետականությունը տանում է ոչնչացման, ինքը արժանի է ամենակոպիտ եւ վատ արձագանքներին։ Եւ ես չեմ խոսում հիմա գազայի հատվածում խաղ բնակության հանդեպ, որովհետեւ դա կոլատերալ դեմիջ է։ Ակնհայտ է, որ Համասը օգտագործում է քաղաքացիական շենքեր պատսպարվելու համար, որ այնքան բանա, դա 3 միլիոն բնակչություն է, իսկ տարածքը շատ փոքր, այնտեղ որ շանս չկա, դու եթե զենք ունես, դու ուզած չուզած ինչ-որ քաղաքացիականների հետ ես նույնիսկ շարժվում, հաց ուտում, նույն հիվանդանոց գնում, այսինքն դա ակնհայտ է, հա, ես դրա մասին չեմ խոսում, դա կոլատերալ դեմիջ է, կներեք ցինիկաբար, բայց դա կոլատերալ դեմիջ է մեզ համար, դիտողի տեսանկյունից, բայց երբ որ դու լինելով Իսրայելի վարչապետ չես կարողանում հաշվարկես, որ ընկեր, դու չունես այդ ռեսուրս, դու չունես քո պետությունը խմելու ջուրը առնում ա Թուրքիայից, դու ոչինչ ես, դու ոչինչ չես արտադրում քո համար, որ ուտես, դու ունես 4 միլիոն հրա, 6 միլիոն արաբ տարբեր տեսակի քո անձնագրերով, 20 տարի հետո դու այլևս մեծամասնություն չես կարողանա կազմես կնեսետում, իսկ եթե կազմես, դա կլինի քաղաքացիական պատերազմ, դու ստանում ես ապարտեիդի բաներ, գնահատականներ եւ որակավորումներ, որակավորումներ, քեզ արդեն դատի են տալի, դու շանս չունես, դու պետք է նստես, հասկանաս երկիրդ ինչ անես, միակ իրան շանսը այդ տարածքները կտրելն է, դուրս շպրտելը, որպեսզի հրեական պետությունը ՄԱԿ-ի ճանաչված սահմաններում ինքը կարողանա այդ հրեական մեծամասնություն ստեղծի, որ պետությունը լինի։ Հիմա ինքը արաբներին բանակ 6 միլիոն արաբ են։ Բանակ չի կանչում, ոչինչ չի անում, բայց նրանք ամեն ինչից օգտվում են։ Սոցից օգտվում են, առողջապահությունից օգտվում են, դպրոցներից օգտվում են, բուհերից օգտվում են, բիզնես քեյսերից օգտվում են։ Այսինքն իրանք պետությունը աշխատում է արաբների համար։ Որտեվ ինչ են անում իրանք, դե պարզ է 18-ը լրանում է, տղեն աղջիկը գնում են բանակ, 2 տարով կորում են։ Իսկ արաբները ոչ միտեղ չեն գնում։ Հիմա նույնիսկ որ նայում ես իրանց վերլուծաբանին, խելքը գլխին իրաններին, որ նայում ես, որոնք ասում են, ասում են, եղբայր, իմ մոտ Իսրայելում բժիշկների զգալի մասը արդեն Պաղեստինցի արաբա։ Մարոնիտ են, դրուզ են, արաբ են, իական չի, բայց հրեա չէ։ Ուրեմն կամ դու դա կորցնում ես եւ քո քաղաքացիություն տալու հիմք այլևս չպետք է լինի ալիան կամ այդ հրեական բաները, ձևակերպումները կրոնական, այսինքն դու դրանից պետք է դուրս գաս, սարկես բան սեկուլարիզացված պետություն, որտեղ բոլորը հավասար իրավունքներն են, բոլորը պետք է գան, դա պետք չլինի, բայց դա հակասում է իրանց էությանը եւ դրստեղծմանը։ Կարելի ասել ինքն իրեն փակուղու մեջ է մտցրել, հենց նա։ Բայց ինքը իրան ոչնչացնում է, ես ասում եմ փակուղու մեջ։ Ձեզ մոտ եմ առաջի անգամ ասել, հիշեք, կտեսնեք, որ տենց է։ Ինքը Երուսաղեմի թագավորության ճանապարհն է կրկնում։ Ինքը ինքնա ոչնչացման գործընթացը սկսել է եւ 3 անգամ 3 խաչմերուկ ա եղել, որ կարար կանգներ, չի կանգնել։ Գիտեք ինչ, երևի չարժի, բայց ես մի հատ նորից հետ գնամ եւ տեսնեմ, իսկ դուք չեք կարծում, այ մենք ներկայացրեցինք, ովքեր են ընկերները, ինչպես աշխարհ արձագանքեց, Ռուսաստանը նույնպես Իրան,
փակուղու մեջ է մտցնում։ Միանշանակ բոլոր տրամպիստները տենց են։ Որովհետև բոլորի հույսն էլ Տրամպի վրա է։ Բոլոր տրամպիստները տենց են, Տրամպի վրա չի, Տրամպի ռեգիոնալիզացման գաղափարի վրա։ Տրամպը պետք է փակվի Ամերիկայում, բոլոր մնացած տեղերում ամենաուժեղները պետք է իրար կրծեն, ուժեղները որոշեն, ուժը պետք է որոշի, ուժեղներով պայմանավորվեն Տրամպի հետ եւ աշխարհը կառավարեն ուժեղներով, այսպես կոչված վատանջում, չասեմ դա բան չի, բայց ասենք ինչ որ սինդիկատ։ Բան իտալական 5 ընտանիքները Նյու Յորքում։ Որ ամեն մեկը իր մասով բռնել են, իրանք իրար չեն ուտում, մնացածին ով գալիս է խեղտում են, այտենց։ Մաֆիա։ Մաֆիան, ասում եմ, իտալական 5 ընտանիքներ այդ մաֆիան է հայտնի։ Դրա մասին է խոսքը եւ բոլոր նրանք, ովքեր ընդ որում հասկանում եք, չէ՞, որ տարօրինակաբար որ այտենց չարիքի գոտի որ բան է սանում, չէ՞։ Իրանը Տրամպիշ չի, այսինքն Իրանը դրան դեմ է։ Իրանը ուրիշ գաղափարի մեջ, արաբական երկրները դեմ են, Եվրամիությունը դեմ է, բոլորը դեմ են։ Ցավոք սրտի կողմ, ասենք, Բիզդինա Իվանիշվիլին, Նիկոլ Փաշինյանը, Ալիևը, Տոկայևը, Պուտինը, Օրբանը, բոլոր նրանք, ովքեր բարոյական հիմքերը չեն վերցնում որպես ամենակարևոր արժեք քո քաղաքականության, տնտեսական, անվտանգային եւ այլ ոլորտների սոցիալական քաղաքականության ծրագրի մշակման հիմք, հա։ Այսինքն, եթե բարոյականությունը թողում են մի կողմ, ոնց որ Օրբանն անում, ասում ես փող եմ աշխատում, Չինաստանից փող եմ աշխատում, թուրքական երկրներից, թուրքական երկրներից փող եմ աշխատում, Ռուսաստանից աշխատում եմ, Եվրոպայից աշխատում եմ, ի՞նչ եք ուզում, յանտոլ, ես իմ ժողովրդի համար փող եմ բերում։ Այդ քաղաքական մարմնավաճառությունը, ոնց որ Գարբաչովն էր ասում, դա ոչ մի լավ բանի չի բերում։ Բոլոր նրանք, ովքեր ասում են, դե լավ, եկեք ուկրաինական պատերազմը կոչենք Ուկրաինայում իրադարձությունները եւ փող աշխատենք Ռուսաստանի վրա, արևմուտքից փող վերցնենք, Վիզդինա Իվանիշվիլին եկեք բանանենք, մենք ասենք, թե օֆշորային գոտի սարքենք, համ Ալիևը թող փող բերի, համ հայերը թող փող բերեն, համ Պուտինը բերի, համ Էրդողանը բերի, համ Եվրոպայի եկա հայտարարենք, որ գնում ենք Եվրոպա, տղեք չի լինում տենց, չի լինում, մի քիչ հղի, բան, այդ բոլոր այդ անցած է, քանի որ հիմա ճկնաժամ է, ասում եմ, պոստմոդեռնի ճկնաժամ է, կամ պոստմոդեռնի, քանի որ պոստտեղեկատվական, այդ հետ տեղեկատվական աշխարհին դուրս գալիս, կվանտային բաներ, հաշվարկներ, արհեստական բանականություն եւ այլն, եւ այլն, դա ինչ որ ոնց որ հնարավորություն է ինչ որ բան փոխելու։ Պարզա, որ մի մասը, որը բարոյական հիմքերը այդքան ամուր չի եղել, իրանք տենց ասում են, վայ դե պետախ բան ջուրա էլի, ինձ մութ ջրերի մեջ մի քիչ ձուկ բռնենք, էլ ինչ կլնի որ։ Վրաստանում մի հատ փոքրիկ շտրիխ էր, Վրաստան, ասացի, քիշեցի այս լուրը, Վրաստանի իշխանությունները Սահակաշվիլին մեղադրում են 2008 թվականի ԱԵԼ-ի օգոստոսի 8-ին։ Ասում են, դու ես մեղավոր, դու ես հրահրել, Վրաստանն է հրահրել պատերազմը Ռուսաստանի դեմ։ Դե դա Ռուսաստանի խոսույթն էր այն ժամանակ, որ իրանք վերցրել։ Բայց հիմա ինչու է Վրաստանի իշխանությունը, որովհետև այդտեղ Ռուսաստանին կրկնում եւ անում այն, ինչ պետք է Ռուսաստանը։ Էլիամ ասում, ընկերներից մեկը լավ ասաց, PlayStation-ի դեմից գողացած տղայա։ Էնի ոչ մի բան չի որոշում։ Տեսեք, Ռուսաստանը կրկնում է Ադրբեջանի խոսույթները։ Այո։ Այսինքն այդքան, չգիտեմ, երևի որոշ վերջաբաններ համարում են, որ դա թույլ է։ Քեշ։ Հա։ Հիմա էլ Վրաստանն է կրկնում Ռուսաստանի։ Այո, իրանք բան են։ Հա, համահունչ։ Այսինքն ուրեմն այստեղ ինչ քեշ է։ Այսինքն քեշը մեզ հետաքրքիր չէ, ինչ է կատարվում Վրաստանում։ Բա Բիզդինա Իվանիշվիլին օֆշորների մասին օրենքը որ մտցրեց, ինքը հնարավորություն տվեց ռուսական օլիգարխատին, Ալիևին, Իրան եւ բոլոր մնացածին Վրաստանը օգտագործել որպես օֆշոր, շատերը ուշադրություն չեն դարձնում։ Իրականում խոսքը հաճախ գնում է բացառապես գործակալական այդ այսպես կոչված ռուսական օրենքի, որ դուք պետք է հաշվետվություն տաք, բայց մինչև դա ապրիլին ինքը արեց եւ անցկացրեց օրենք համաձայն, որի Վրաստանը դարձավ օֆշոր քրեական եւ հանցագործ փողերի համար, եւ ըստ այդ օրենքի դուք կարող ես հայտարարես եւ վերես Վրաստան ցանկացած քանակի, ցանկացած երկրից, ցանկացած գումար,
առանց հաշվետվություն տալու եւ ինչ որ տարիներ մի քանի տարի հարկ չմուծես, հետո լեգալիզացնես այդ գումարները։ Ինքը տլանդրոմատա, նույն լվացքի մեջ լվացքը դնաս։ Բայց քո երկիրը Վրաստան այս 16 քանի տարի է, 16 տարի է, գալի հաշվել չեմ հաշվել, Ռուսաստանի հետ էլ հարաբերություն են խզել, էլ ամբողջ քաղաքականություն են կառուցել, այդ ամբողջը հետ հետաֆորացնում, որովհետեւ հիմա Ռուսաստանը ակտիվորեն ընկերներից մեկը, ում դուք լավ ճանաչում եք, բայց չենք ասում, որ իրանց այնտեղ իրան վնաս չտան, որտեվ ինքը բանա, ինքը հիմա Վրաստան։ Եվ երեք էինք խոսում բարձբունի իմաստով, ու խոսակցությունը գնաց դրա մասին, որ նախ լավ լուր է ներ, որ հարցումներով ինքը պարտվում է, բիզդինան պարտվում է, անդիմադիր քարյակին, այսպես ասած, 4 ուժեր, հիմա 4 է, բայց կպակաս ինձ թվում է, այսինքն հիմնական երկու ճամբարա, Կասաակաշվիլու ճամբարը եւ Սալոմե Զորաբիշվիլի ճամբարը, այս երկուսին գումարած Իվանիշվիլին պարտվում է, սա մեկ, սա թողենք մի կողմ, եւ երկրորդը ասում է շատ թափանցիկ կերպով, շատ պարզ, շատ նույնիսկ կացինով կամ ուրակով սենց տաշած երևում է, որ ռուսները եւ ռուսական գործակալները կուտ են տալի, որ մենք ձեզ Աբխազիան եւ Հարավային Օսիան կվերադարձնենք։ Իրանք դրա դիմաց կստանան Վրաստանը, ամբողջությամբ, թե բիզդինա յարածը դա է, ինքը դրանով կուտա տալի բնակչությանը, ասում է, ես Աբխազիան ու Հարավային Օսիան կբերեմ, մնացած ինձ պետք է լսեք, բայց այդ է, ինքը ստանում են Հարավային Օսիան, բանը դրա դիմաց ամբողջական Վրաստանը ինքը եվրոպական ծիրից հանում է, սարկում օֆշորային գոտի, բանը անում եւ այլն եւ այլն։ Վրաստանի ժողովուրդը կհամաձայնվի այդ։ Ոչ, Վրաստանի ժողովուրդը, Վրաստանի ժողովուրդը իր դեմ է հիմա քվեարկում, այսինքն եթե ասում որ լավ լուր է նա, որ հարցումներով բիզնեսն չնայած նույնիսկ այդ բաների պլաների կամ այդ չասեմ պլան ինչ որ ծրագիր չի նույնիսկ, դա ինչ որ հայտարարություն է, կուտա։ Կուտա, որը էլի չենք հավատում, դուք կհավատաք, որ մենք չենք հավատում, վրացիներն է չեն հավատում, որ Աբխազիան եւ Օսիան, ես կհավատամ, որ կտան, որովհետեւ այո, կտան, եթե որ ամբողջությամբ հեվերցնեն, մենք եկանք են եզրակացության, հա, որ Արցախի кейսը ցույց տվեց, որ դա հնարավոր է, որ սկզբից դա արդեն ոնց որ բան, հա, այնպես ասում է, բան Արմենն է սիրում, Հովանեսյան այդ ձևակերպում ասում է, իրանք առաջի 30 տարին աշխատեցին նրա վրա, որ ինքնավարության համար պայքարող բաներին, ազգերին սարկեցին իրանցով, քամեցին դրանից բոլոր հնարավոր դրական ֆակտորները, հիմա պետքա, որպեսզի իրանք մի փոքր այլ տիպի եկամուտ ստանան, եւ հիմա այդ դրանց բոլորին փաթեթավորում, կեսին մորթում են բանենանում, վերադարձնում են նրանց ումից, որ նախորդ ժամանակ փոկել են, նույնը լինել, այո, բանենանում, այդ բորսայական էլի, իրանք դուս են գալիս, բան նույն բանը լինելու է Մոլդովայում, այնտեղ կան գագաուզներ, այնտեղ կամ այդ Մերդնեստրան հանրապետություն, այդ ակնհայտ է, մենք տեսանք, որ դա Ուկրաինայում է, ասենք ինչ-որ բան էր, ինչով է դա ավարտվում, իրանք էլ տեսան, որ այդ այսպես կոչված Նավարոսիայի սեպարատիստները, որոնց իրանք աջակցեցին 14 թվականին, հա, թողեցին, որ տեղացիների ձևավորված էլիտան ինչ որ իշխանություն ունենա, իրանք հետո ստիպված էին դրանց ոչնչացնել կամ թույլ տալ, որ ուկրաինացիները ոչնչացնեն։ Ստրելկովը նստած է, չնայած ինքը ամենաառաջիններից է, այնտեղ ինչ որ Մատարոլա գիվի տարբեր տեսակի աղբ կար, որ այդ բաներն էին, այն որ նա պատվալի բան, դա տեղացի ինչ-որ բաներ էին, չէ՞, որ այսպես կոչված էլիտա էր ձևավորվել, Ռուսաստանը հասկացավ, որ դա հնարավոր չի, սկսեց մաքրել ու յուրացնել, հիմա հարցը որն է գալիս, ինքը ասենք Արցախը ինչ արեց, հայաթափ արեց, յուրացրեց, տվեց Ալիևին, դրա դիմաց ստացավ Ալիևից 1 2 3 4 պայմանագիր 22-ին, փետրվարի 22 թվականին, լիքը խոստում, ասեմ ձեզ, լիքը խոստում, ադրբեջանական դրոշի տակ գազի վաճառք, նավթի վաճառք, Էրդողանի հետ լավ հարաբերություններ, այս ամբողջը դեպի Իրան ճանապարհ, որ ինքը բան չանի, հող, ասենց ընդ որում այնտեղ Կասպից ծովի օգտագործման նաև հարցեր կան, այս ստացավ, այն նավատորմը հիշեցի, որ գնացել կանգնել է, այո, այո, հիմա ի՞նչ է այնտեղ, Վրաստանում ունի ինքը երկու բան, ինքը ունի Հարավային Օսիաց Խինվալ կոչվածը, որը մեծ հաշվով Խինվալին ինքը բան էր, նույնիսկ վրացիներն էին ինձ ասում, մինչև 20-րդ դարի կես ինքը հայկական քաղաք էր, բնակչության 65% հայեր էին, այնտեղ չկար Ալան, չկար որպես այդպիսին, որտեղ
այդ օսետները, որոնք ալաններն են, այս հաշվով իրենք գյուղական բնակչություն, քաղաքի բնակչություն չէին։ Իսկ այնտեղ ընդհանուր բնակչությունը 50,000 էր, որոնցից 36-37 ապրում էր այն Ցխինվալիում, սա մնացած է գյուղերում 10,000։ Դե աբխազաներ հայեր շատ էին։ 400,000 աբխազերում հայեր։ Այսինքն խոսք գնում է նրա մասին, որ իրանք իրականում Ստալինի էլի հերթական բանն էր, հա, համընդեղ այդ որ բերեմացրել էին Վրաստանի կազմ, իրանք ստեղծել էին այդտեղ ռումբ, հա, այդ ռումբը ստեղծել էին, ասենք, չգիտեմ, աբխազերում հայերը մեծամասնություն էին, բայց իրանք աբխազականի տակ էին մտել Վրաստան, Ցխինվալում հայերը մեծամասնություն էին, բայց իրանք հարավային Օսիա, այնտեղ էլ միաթյուսային Օսիա էին ստեղծել եսիմ ինչի համար, մյուս կողմից Ջավախը, որը 100%-անոց հայեր էին և Կասկած չկար, հայկական ավտոնոմիա չստացավ, որտեղ ազգային ավտոնոմիա չէր կարա տենց լինել, այստեղ բավականին հետաքրքիր բան կա, հա, այդ կոնֆլիկտները ոնց են իրանք բերել, մտցրել, զարգացրել, ու սա բերեի կերած բանն է, բողքն է, հիմա Վրաստանը դրա ձեռքից է տանջվում, և այդ ամբողջը Աբխազիան հիմա վերցրել են, տեղական բաներին վերնախավը ճնշված է, գրեթե բոլոր ռուսական անձնագրեր ունեն, ու ասում են, մենք ես Աբխազիան կվերցնենք, կտանք ձեզ, եղբայր, այդքան ռուսական անձնագրերում, ու այն դեռ չկա, այդքան ռուսական անձնագրերում, ի՞նչ ես անել, օրինակ վրացին, որը դա լսում է, իր մոտ հարց է առաջանում, ի՞նչ պիտի անեմ դրանց, այդքան Ռուսաստանի քաղաքացի ի՞նչ եմ անում, հələ բացի դրանից քիչ թե շատ լավ ստեղ ձևավորված սահման է 94 տվից, գնամ կանգնեմ Ադլերի գլխին, Սոչի դեմը, 1000 ներերություն, բայց ի՞նչ անեմ այդքան օղը, ո՞նց պահեմ, այդ մյուս կողմից հարց, մենք էլ Ռուսաստանի քաղաքացիություն ստանալ, անձնագիր ստանալ, ու դրանով հարցը փակվում, այնտեղ ընդ որում եկեղեցու դերն է շատ վատ, որտեղ ինքը ռուսական եկեղեցու տակ է գտնվում, այսինքն Վրաստանի համար քաղաքացիներ, մարդկանց, ովքեր հասկանում են Վրաստանի ինչա կատարում, իրանք բան են անում, որ այս իշխանության օրոք այդ գործարքը պետք չի։ Վերջին հարցը, որ կուզեի քննարկել ձեզ հետ, Հայաստանում նոր ատոմակայանի կառուցման մասին է խոսում։ Լավ լուրերից, այո։ Լավ լուրերից։ Հա, խոսում են ու խոսում։ Դե տեսնենք հլա։ Ես այս բոլոր խոսակցությունները, որ գումար եմ իրար, ուրեմն ես լսել եմ 4 մոդուլային բլոկ ամերիկացիներ 36 թվականին, ինչ որ ընդառաջ։ Մինչև 36 թվականը սա է աշխատելու Ռոսատոմը, և ոնց հասկացա հիմա նորի կառուցումը, այսինքն սրա հետ կապ չունի, խոսել եմ ֆրանսիացիների հետ, եթե խոսքը վեր, ցույց ասեմ, եթե ես բան անեմ, ես այո, ես կողմ եմ բոլոր վերջույթներով դրան, ինքս կողմնակից եմ, որպեսզի Հայաստանը դառնա էլեկտրոէներգիայի և էներգիայի մեծ հաշվով, վերջնական էներգիայի պատրաստի, սպառման համար պատրաստի արտահանող տարածաշրջանից մինչև Եվրոպա, բացի դրանից նաև օգտագործելով մենք 300 արևային օր ունենք, ու լիքը քաչալ սարեկեք, ճիշտն ասենք, հա, սարի գլխին շարելով, բանանելով, որը թույլ կտա գեներացնել առելականակությամբ, եւ հրաշալի լուր է, եթե սա իրականություն լինի, ոչ թե հերթական խոսակցություն, որպիսի մեզ խափեն, հետո արանքում մի հատ էլ խաշմերու կանեն ու միջանցք տան։ Իսկ մենք կհետևենք։ Ինչպես այդ խաչմերուկին, ասել խաչմերուկին ժամանակին, դուք ասում եք վտանգավոր է, չլինի, որ անեն վերջացնեն, հետո մենք ընկնենք։ Ստեղ շատ հետաքրքիր է, իրանք ակտիվորեն փորձում են թաքցնել բանակցային գործընթացը, մենք ինչ-որ ռևերս ինժիներինգով ենք հասկանում, ինչ են խոսում։ Դե այսինքն Փուջուրիկի բաներից ենք հասկանում, Շոյգու Ալիև խոսելուց հետո մեկ էլ հանկարծ ասում են, զանգեզ ուր միջանցքավորի։ Սա է վտանգ, ու սա իրականում վիրավորական է, որտեվ եթե իրանք համարում են, որ իրանք ամենախելացին են, ցավում եմ, բայց ոչ, դուք ամենախելացին չեք։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, սոցիոլոգ վերլուծական Կարեն Սարգսյանը վերջին խոսքը չվախեքն է և խեշտեգն է, չվախեք։ Այո, միանշանակ, պամուծ։ Կարեն Սարգսյանն էր մեր հյուրը, մենք ամփոփում էինք շաբաթը, զրուցի վարում էր Գայան Առաքելյանը, բարին ձեզ։